Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել like եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Ովքեր են ծեծի ենթարկել Գարիկ Մարտիրոսյանին եւ ինչ է կատարվել։ Հարգելի բարեկամներ, հրատապ եւ արտակարգ տեղեկություն է տարածվել հայազգի հայտնի հաղորդավար եւ հումորիստ Գարիկ Մարտիրոսյանի հետ կապված։ Դեպքի մանրամասներին տեղեկանալու համար խնդրում ենք դիտել մինչև վերջ։ Բարեկամներ, բայց նախքան գլխավորին անցնելը հիշեցնենք, որ օրեր առաջ Գարիկ Մարտիրոսյանը կարևոր կոչով էր հանդես եկել, ինչպես որ ներկայացրել էինք, որտեղ հանդես էր եկել հայտարարությամբ, որ ողջունում է Հայաստանում անցկացվող ցույցերը եւ սատարում է հայ ժողովրդին, ովքեր իշխանությունների հրաժարականն են պահանջում եւ նույնիսկ ցանկություն էր հայտնել միանալու ընդդիմությանը։ Սակայն հարգելի դիտողներ, ասենք, որ այս հիշեցումը ամենևին նրա համար չէ, որպեսզի ենթադրություններ առաջանան, որ այդ դեպքը եւ հայտարարությունը հնարավոր է շղթայված լինի։ Իհարկե ոչ, սակայն ընդհանրապես զուգահեռներ անցկացնել կարող ենք, քանի որ կատարված դեպքի մասին դեռ շատ քիչ է հայտնի։ Տեղեկացնենք, որ հարցակման մասին առաջինը գրել են եւ տարածել ռուսերենով վարվող մի քանի հայկական Telegram-յան ալիքներում։ Հարգելի բարեկամներ, ասենք, որ Գարիկի վրա հարցակումը տեղի ունեցել այսօր Մոսկվայում, ավտոկայանատեղիներից մեկում, որտեղ փորձել է կայանել իր մեքենան մեր սիրված հայրենակիցը։ Երբ Գարիկը դուրս է եկել մեքենայից, անմիջապես նկատել է, որ իր ուղությամբ են վազում մի քանի կովկասյան արտաքինով անձինք։ Փորձել է կրկին նստել մեքենային, սակայն չի հասցրել։ Երբ արդեն մոտեցել են նրան, սկսել են հարվածել, որից հետո ընկել է գետին։ Այդ ստահակները երկար չեն կարողացել շարունակել, քանի որ կայանատեղիում բարեբախտաբար մարդիկ են եղել եւ աղմուկ են բարձրացրել, որից հետո փախուստի են դիմել։ Ըստ աղբյուրի փոխանցման, Գարիկի հետ ամեն ինչ կարգին է եւ լուրջ վնասվածքներ չի ստացել։ Նա սովորաբար իր վարորդի հետ է լինում, սակայն այդ օրը որոշել էր ինքը վարել մեքենան։ Ասենք, որ ենթադրվում է հարցակման հեղինակները ամենից հնարավոր է եղել են ադրբեջանցիներ։ Բնականաբար նմանատելություն, նախանձ եւ նենգություն կարող էր լինել նրանց կողմից, երբ շակալների ոհմակով կարող են հարցակվել մեջքից եւ հարվածել։ Հարգելի դիտողներ, դեռևս այսքանն է հայտնի տեղի ունեցած դեպքից։ Հուսանք, որ այդ ստահակները կբացահայտվեն եւ հետագայում կբացառվեն նման դեպքերը, եւ մեր հարգելի ու սիրված հայրենակիցները կապրեն ապահով եւ անվտանգ, թեկուզ աշխարհի որ ծայրում է լինեն։